Ինը քվեաթերթիկ եւ 1 ծրար, այս անգամ ընտրողը քվեաթերթիկ կմտնի միանգամից 9 քվեաթերթիկով, բայց ծրարի մեջ կդնի միայն 1-ը։ Մինչեւ այդ դեռ պետք է կանաչ լույսը վառվի։ Առաջին անգամ ընտրատեղամասերում կիրառում են ընտրողի գրանցումն իրականացնող տեխնիկական սարքավորումներ։ Ընտրողի տվյալները ներմուծելուց ու աջ ձեռքի ցուցամատը սկանավորելուց հետո, եթե տվյալ մարդն արդեն քվեարկել է, սարքավորման վրա հայտնվում է կարմիր նշանը, նա չի կարող նորից քվեարկել։ Եթե անձը փորձում է ոչ իր ընտրատեղամասում քվեարկություն կատարել, սարքի վրա վառվում է զգուշացնող դեղինը, կրկին քվեարկությունն անհնար է։ Եթե ամեն ինչ ճիշտ է ու ըստ օրենքի սարքին երևում է կանաչ նշանը, միայն այդ դեպքում է ընտրողի գրանցումն իրականացնող սարքավորումը տպում քվեարկության կտրոնը։ Քվեախցիկ մտնելուց առաջ ընտրողը ստանում է ընտրությանը մասնակցող կուսակցությունների եւ դաշինքների քանակին համապատասխան 9 քվեաթերթիկ հերթական համարներով եւ 1 ծրար։ Ընտրողը չի կարող հրաժարվել եւ չվերցնել քվեաթերթիկներից որևէ մեկը։ Քվեարկությունը գաղտնի է, ընտրողն այն կատարում է բոլորի աչքից հեռու քվեախցիկում։ Նախընտրելի քաղաքական ուժի օգտին քվեարկելու համար անհրաժեշտ է ընդամենը ծրարի մեջ դնել տվյալ կուսակցության կամ դաշինքի քվեաթերթիկը։ Քվեաթերթիկի առաջին էջում որևէ նշում անել չի կարելի։ Եթե ընտրողը ցանկանում է քվեարկել նաև տվյալ քաղաքական ուժի ռեյտինգային թեկնածուի օգտին, պետք է շրջի քվեաթերթիկն ու հաջորդ էջում նշում կատարի տվյալ թեկնածուի անվան դիմաց։ Քվեաթերթիկն առանց ծալելու քվեածրարի մեջ դնելուց հետո պետք է համոզվել, որ թերթիկի եզրը երևում է ծրարի անկյունի կտրվածքից։ Հենց այդ երևացող հատվածում է հետո հանձնաժողովի անդամը փակցնելու ինքնասոսնձվող դրոշման նիշը։ Չօգտագործված քվեաթերթիկներն ընտրողը գցում է քվեախցում տեղադրված համապատասխան տուփի մեջ, արգելվում է դրանք դուրս բերել քվեախցիկից։ Այս ամբողջ ընթացքում ընտրողի մոտ է քվեարկության կտրոնը, որը վերջում քվեատուփին մոտենալիս նա հանձնում է հանձնաժողովի անդամին ապա քվեարկում։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։